Բարեկամներս, այսօր մենք կուսումնասիրենք Հովհաննեսի առաջին նամակի 2:15-ը։ Աստծո յուրաքանչյուր խոսքին պետք է հետևել, բայց այս ուղերձը շատ ավելի կարևոր է, եւ այն ասում է. «Մի սիրեք աշխարհը, ոչ էլ այն, ինչ աշխարհի մեջ է»։ Դուք քրիստոնյա եք, եկեղեցի եք գնում, միևնույն է սիրում եք աշխարհը։ Եվ օ, ինչքան կցանկանայիք, որ կանանց փոխելը արգելված չլիներ, այնպես չէ՞։ Դուք ասում եք, որ հոգնել եք ձեր ամուսնուց եւ կնոջից, այնպես չէ՞։ Ինչպես կցանկանայիք ապրել մեծ ընդարձակ տանը, որպեսզի կարողանայիք ընդունել ձեր հարուստ հյուրերին, այնպես չէ՞։ Դա նշանակում է, որ դուք սիրահարված եք աշխարհին։ Փոխարենը շնորհակալ եղեք Աստծո տվածին, դադարեք այս հոլիվուդյան երազները տեսնելուց, քանի որ դուք թագավորներ չեք հեքիաթ ապրելու եւ մյուսներին հմայելու համար։ Դուք այն մարդն եք, ով Աստծո կարիքն ունի իր կյանքում։ Վերադարձեք դեպի Քրիստոս։ Աղոթենք. Հայր, մենք չենք ուզում սիրել աշխարհը, ոչ էլ աշխարհի իրերը։ Սա իսկական ծուղակ է շատ քրիստոնյաների համար, որովհետև այսպես մենք սկսում ենք հնազանդվել սատանային։ Մենք ուզում ենք հնազանդվել քեզ, Հայր։ Օգնիր մեզ հասկանալ քո կամքը Հիսուսի անունով։ Ամեն։